մեր Հիսուս Քրիստոս Սուրբ Եղիցի անուն քո, եկես սարքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի։ Ասած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկեազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո համենայն ժամ։ Իչար խորհրդոց, ի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քարարածոց եւ ինձ սպասմամեղիս ամեն։ Համեցեք։ Լավ, մենք շարունակենք գործ Առաքելոցի սերտողությունը եւ եթե հիշում եք տոներից առաջ մենք կանգ առանք գործ Առաքելոց 10-րդ գլխի վրա եւ հիմա մենք պիտի ընթերցենք հենց 10-րդ գլխից սկսած առաջին համարից, որտեղ որ նկարագրվում է, թե ինչպես Պետրոս Սարաքյալը, ով Կաշեգործ Սիմոնի տանն էր ապրում, Պետրոս Սարաքյալի մոտ մարդիկ եկան Աստծո հրամանով Կորնելիոսից, Կորնելիոսը հարյուրապետ էր, հռոմեացի հարյուրապետ էր եւ Կորնելիոսը Աստծո կամքով եւ Աստծո պատգամով Պետրոսին հրավիրեց իր տուն։ Իսկ մինչ Կորնելիոսի սուրհանդակները կհասնեին Սիմոն Պետրոսի այն տունը, որտեղ որ Պետրոսն էր ապրում, Պետրոսը աղոտ բարձրացավ տանտանիք եւ աղոտքի ժամանակ տեսիլք տեսավ եւ ըստ այդ տեսիլքի մի մեծ սավան հայտնվեց, որի վրա ամեն տեսակ կենդանիներ էին եւ Աստված Պետրոսին ասում է, որ Պետրոս վեր կաց եւ այդ կենդանիներին կեր։ Պետրոս ասում է, Տեր քավ լիցի, ես երբեք պիղծ բան չեմ կերել։ Եվ Աստված ասում է, այն ինչ որ ես սրբեցի, դու պիղծ մի համարի։ Իհարկե այս տեսիլքի իմաստը Պետրոսը հետո բնականաբար հասկացավ, որ ամբողջ իմաստը այս տեսիլքի եւ այս պատմության կայանում էր նրանում, որ առաքյալները այս ժամանակ դեռ քարոզում էին միայն հրեաներին։ Հեթանոսներին քրիստոնեություն չէին քարոզում, իսկ գիտեք, որ հեթանոսներին հրեաները համարում էին պիղծ
եւ նրանց հետ որևէ առնչություն չէին ցանկանում ունենալ եւ արդյունքում կար այդ անջրպետը հрьяաների եւ հեթանոսների միջև եւ այս տեսիլքով նաեւ Աստված Պետրոսին հասկացնել տվեց, որ մարդկանց մեջ այդ տարբերությունը կամ այդ բաժանումը այլևս վերացած է Քրիստոսով։ Սա այս պատմության մեջ կարևորը այն հանգամանքն էր, որ մենք առաջին անգամ տեսնում ենք, որ հեթանոսները գալիս են արդեն դեպի քրիստոնեություն, դառնում են քրիստոնյա եւ անդամագրվում են Քրիստոսի եկեղեցուն։ Ժամանակակից պատմիչները նաև վկայում էին, որ հռոմեական բանակի հարյուրապետների համար շատ կարևոր, այսպես նկարագիր էր լինել քաջ, լինել համարձակ եւ լինել պատասխանատու եւ հավատարմությամբ իրենց ծառայությունը իրականացնել։ Առհասարակ հռոմեական լեգիոններում հարյուրապետները աչքի էին ընկնում հենց այս իրենց հատկություններով։ Այդպիսին էր բնականաբար նաեւ Կորնելիոսը եւ բացի այդ Կորնելիոսը, ինչպես որ Գործք առաքելոցում է նշվում, աստվածավախ մարդ էր, գիտեր օրենքների կարևորությունը, աստվածային օրենքների կարևորությունը, այսինքն տեսեք, աստվածվախությունը հատկապես արտահայտվում եւ դրսեւորվում էր օրենքների ոչ միայն իմացությամբ, այլ նաեւ այդ օրենքները պահելու պատրաստակամությամբ։ Այստեղ էր աստվածվախության ամենակարևոր դրսեւորումը, որովհետեւ շատ հաճախ մարդիկ կարող են իմանալ օրենքներ, ասել, որ այդ օրենքները լավն են, բայց երբևէ չանդրադառնալ, թե որքանով այդ օրենքները կիրառելու համար եւ այդ օրենքներով ապրելը ինչքան կարեւոր է։ Այստեղ Կորնելիոսի աստվածվախությունը հենց դրանով էր պայմանավորված, որ ինքը հատուկ կարևորում էր օրենքներ, այսինքն ինքը այդ օրենքներով ապրում էր եւ այդ օրենքները իր համար իր կենցաղի մի մասն էին կազմում։ Բացի այդ նաև Գործք առաքելոցի հեղինակը նշում է, որ Կորնելիոսը բարեգործ մարդ էր, օգնում էր կարիքավորներին, անտարբեր չէր մարդկանց նկատմամբ, մարդկանց կարիքի նկատմամբ եւ բնականաբար սիրում էր մարդկանց։ Եվ հաջորդ կարևոր ընդգծումը, որ Գործք առաքելոցի հեղինակը անում է, այն է, որ Կորնելիոսը աղոթում էր, այսինքն աղոթական կյանքով էր ապրում այս մարդը։ Թեև ինքը մկրտված չէր, թեև ինքը դեռ Քրիստոսի եկեղեցու անդամ չէր, այսինքն մկրտված չէր եւ մկրտությամբ չէր անդամագրվել եկեղեցուն, բայց ինքը աղոթում էր Աստծուն։ Այս պատմության մեջ նախ Աստված Պետրոսին դաս տվեց։ Նախ փորձեց Պետրոսի այդ թյուր պատկերացումները, թե ում պետք է քարոզել, ում չպետք է քարոզել, նախ փորձեց Աստված Պետրոսին այս դասը տալ եւ քանի որ հрьяաները կարծում էին, թե Աստծո մոտ իրենք հատուկ այսպես դիրք ունեն, Աստված իրենց հատուկ է վերաբերում որպես ընտրյալ ազգի եւ Աստված կոնկրետ միայն իրենց է սիրում։ Այն որ Պետրոսը ապրում էր Կաշեգործ Սիմոնի տանը, սա արդեն նշանակում էր, որ Պետրոսի մոտ ինչ որ բան արդեն փոխվել էր այդ կարծրատիպից, ինքը նահանջել էր։ Այն որ մտածում էին հрьяաները, մենք ընտրյալ ազգն ենք եւ մեզանից բացի ուրիշը չկա, մենք ամենալավն ենք եւ Աստված մեզ բայց այն հանգամանքը, որ Պետրոսը ապրում էր Կաշեգործ Սիմոնի տանը, ինչու։ Որովհետև տեսեք, Կաշեգործ Սիմոնը, այսինքն կաշիների հետ գործ ունեցող, բնականաբար կենդանու կաշիների հետ գործ ունեցող մարդ էր, իր աշխատանքը դա էր եւ բնականաբար Սիմոնը գործ ուներ պիղծ կենդանիների հետ, երբ որ նրանց կաշիները մշակում էին եւ այլն, այսինքն Սիմոնը մարդ էր, ով ամեն օր պղծվում էր ըստ հրեական հին օրենքի, բայց Պետրոսը չխորշեց Կաշեգործ Սիմոնի տանը ապրել, այսինքն չվախեցավ, այսինքն ինչ որ կերպ Պետրոսի մոտ այդ կարծրատիպը արդեն
կոտրված էր եւ ինչ որ բան արդեն Պետրոսի մոտ փոխվել էր։ Սովորաբար եւ պատահական չի, որ ասում է, չէ, ծովեզերքին, քաղաքի ծայրամասում ծովեզերքին, այսինքն բնակչությունից հիմնական բնակության այդ վայրից ավելի հեռու ապրում էր Կաշեգործ Սիմոնը։ Իմիջայլոց Հոպեյում մինչև այսօր ցույց է տրվում այն տունը, որտեղ որ եղել է Կաշեգործ Սիմոնի տունը, այն վայրը, որտեղ եղել է Կաշեգործ Սիմոնի տունը, որտեղ եւ ապրել է Պետրոս Սարաքյալը եւ այդ տանիքում իր աղոթքն է արել եւ այդ հայտնի տեսիլքն է տեսել եւ մինչեւ հիմա այդ տան տեղը ցույց է տրվում եւ այդտեղ ապրում է մի հայ կին։ Այդ տունը պատկանում է մի հայ կնոջ։ Այդ բնականաբար նույն տունը, Կաշեգործ Սիմոնի նույն տունը չի պահպանվել, պարզապես այդ վայրում է եղել եւ այդտեղ ցույց է տրվում այդ տան բակում ջրհոր, որը ապացուցված է, որ առաջին դարի ջրհոր է եւ այդ այն ջրհորն է, որտեղից նույնիսկ Պետրոս Արաքյալը ջուր է խմել։ Եվ որպես խմելու ջուր այդտեղից նաև այդ ջրհորը օգտագործվել է եւ կիրառվել է։ Այսօր այդ վայրը պատկանում է հայ կնոջ, այդ Կաշեգործ Սիմոնի տան տեղը, որը որ մատնացույց են անում։ Ինչու նաև տանիք դուրս եկավ աղոթելու Պետրոս Արաքյալը։ Տանիքը սովորաբար պաղեստինյան մշակույթի մեջ, չգիտեմ, պատկերացնում եք արաբական այդ տները, որ առանց տանիքի, չէ, ոնց որ մենք ենք պատկերացնում, բոլոր մեզ մոտ չէ, բոլոր տները տանիքներով են, այնտեղ տանիքներ չկան, որտեղ այնտեղ անձրև չի գալիս, այնտեղ ավելի այսպես չոր եղանակի եւ այլն, բայց այդ այսպես հարթակ է տանիքները, հա, հավասար հարթակ է։ Տանիքը ամենախաղաղ, ամենահանգիստ վայրն էր, որտեղ մարդը կարող էր առանձնանալ եւ բնականաբար աղոթել առ Աստված։ Եվ հետո Կորնելիոսը մյուս կողմից նաև Կորնելիոսին Աստված տվեց հնարավորություն լսելու ճշմարտությունը եւ հետևելու ճշմարտության խոսքին։ Աստված ինչու արձագանքեց Կորնելիոսին։ Ես արդեն թվարկեցի այն որակները, որ ուներ Կորնելիոսը, ինչի եւ բնականաբար գնահատեց Աստված եւ ի պատասխան Կորնելիոսի այդ հավատքի իր բարի սրտի, իր մեծահոգության, իր հավատքի, իր նվիրումի, իր քաջության, իր պատասխանատվության, հավատարմության Աստված լսեց Կորնելիոսի աղոթքները եւ տվեց հնարավորություն Կորնելիոսին ճշմարտությունը ոչ միայն լսելու, այլ նաեւ կրողը լինելու այդ ճշմարտության բնականաբար մկրտվելով, որովհետև Կորնելիոսն էլ փնտրտուքի մեջ էր։ Եվ մյուս կողմից, բայց կար այդ խնդիրը, որ հրեաները չէին շփվում հեթանոսների հետ։ Եվ բնականաբար Կորնելիոսի մոտ հարց էր, արդյոք Պետրոսը կհամաձայնի իր սուրհանդակներին ընդունել եւ նրանց լսել։ Եվ բնականաբար մենք նաեւ տեսնում ենք, որ Պետրոսը ոչ միայն, ասենք, սուրհանդակները, երբ որ եկան Պետրոսին գտան Կաշեգործ Սիմոնի տանը, Պետրոսը ոչ միայն տան, այսպես բակից խոսեց, այլ ներս հրավիրեց Կորնելիոսի ծառաներին եւ նաեւ հյուրասիրեց։ Եվ ոչ միայն դա, այլ նաև համաձայնեց Պետրոսը, նաև հաշվի առնելով տեսիլքը եւ տեսիլքի մեջ իրեն ասվածը, որ այն ինչ որ Աստված սրբեց, սրբագործեց, դու պիղծ մի համարի, գնաց ի պատասխան Աստվածային այդ կամքի դրսևորման, Պետրոսը գնաց Կորնելիոսի տուն։ Իսկ երբ որ Պետրոսը գալիս է Կորնելիոսի տուն, Կորնելիոսը ընդառաջ է գալիս Պետրոսին, մտածելով, որ Պետրոսը չի համաձայնի մտնել իր տուն, որովհետև ինքը հեթանոս է, եւ բնականաբար հին օրենքի համաձայն հրեան մտնելով հեթանոսի տուն եւ կարող է պղծվել, եւ բնականաբար շատ հրեաներ չէին շփվում եւ առավել եւս չէին մտնում հեթանոսների հարկից ներս։ Բայց բնականաբար Պետրոսը մտավ Կորնելիոսի տուն։ Եվ սրանով քանդվեց այն պատնեշը, որը կար հրեա հեթանոս այս
ընկալումների մեջ։ Պետրոսը առաջիններից էր Քրիստոսի առաքյալներից, ով քանդեց այդ պատնեշը, համարձակվեց քանդելու այդ պատնեշը, որովհետև քրիստոնեությունը ինչը եւ հասկացավ Պետրոսը, քրիստոնեությունը ընդգծում է մարդու անհատականությունը եւ կարեւոր չի այդ մարդը այս ազգի ներկայացուցիչ է կամ մեկ ուրիշ ազգի ներկայացուցիչ է կամ ինչ սեռի է պատկանում այդ մարդը, հարուստ է թե աղքատ է, բնավ կարևոր չէ։ Եվ Քրիստոս առավել եւս իր առաքյալներին շատ հստակ ու շատ պարզ այդ օրինակը եւ այդ դասը տվել էր, որ Աստված խոսում է եւ կարեւորում է յուրաքանչյուր մարդու անհատականությունը եւ խոսում է յուրաքանչյուր մարդու հետ անհատապես։ Եվ այս ամենակարևոր պայմանն է հոգևոր կյանքի քրիստոնյա լինելու, բայց Աստված երբ որ միևնույն ժամանակ Աստված մեր տարբերությունները չի վերացնում, ամեն մեկիս հետ առանձին Աստված կարող է խոսել, բայց նպատակը ոչ թե մեր տարբերությունները վերացնելն է, այլ բոլորիս համախմբելն է մեր բոլոր տարբերություններով հանդերձ, համախմբվելն է իր անվան շուրջ եւ Աստծո փառքի ծառայության համար։ Ու մյուս կողմից նաեւ ինչքան էլ մենք տարբեր ենք, բայց նաեւ Աստված ընդգծում է եւ լուսավորում է այն հատմանկետերը, որտեղ որ մենք բոլորս նույնն ենք կամ նման ենք իրար, հա, մեր սիրտը, մեր հոգին, մեր հոգևոր պահանջները, սրանք այնպիսի արժեքներ են, որոնք բոլորիս մոտ նույնն են։ Եվ բոլորիս համար դրանք նույն բոլոր տեղերում այդ նույն արժեքներն են, որ դրսևորվում են։ Պետրոսը Կորնելիոսի տանը բնականաբար փորձեց շատ հստակ ու կարևոր շեշտադրումներով ներկայացնել քրիստոնեական վարդապետությունը, Քրիստոսի ուսմունքը փոխանցել Կորնելիոսի ընտանիքին եւ ինչի վրա հատկապես իր քարոզի մեջ Պետրոս առաքյալը շեշտը դրեց։ Առաջինը այն, որ Քրիստոս եկավ բոլորի համար։ Բայց ինչ է սա նշանակում։ Այսօր շատ հաճախ, երբ որ դու մարդուն ասում ես Աստված բոլորի համար է, Աստված բոլորինն է, այսօր գուցե շատ հաճախ մարդկանց դա ոչինչ չի ասում։ Տեսականորեն մենք այդ ամեն ինչը գիտենք։ Մենք շատ լավ գիտենք, առանց այսպես հատուկ ընդգծելու կամ գույները խտացնելու, մենք բոլորս էլ շատ լավ գիտենք, որ Աստված եւ քրիստոնյաների համար է, եւ մուսուլմանների համար է, եւ կապ չունի, բոլորի Աստված մեկ է։ Բայց սրանից մեր կյանքը մեծ հաշվով չի փոխվում։ Ինչ է նշանակում, որ Աստված բոլորիս համար է։ Այս ձևակերպումը արժևորվում է եւ իմաստավորվում է մի դեպքում, երբ որ մարդը գիտակցում է, որ Աստված իրեն սիրում է իր կյանքի գնով։ Այս է ամենակարևոր հանգրվանը։ Երբ որ ես գիտակցում եմ, որ այո, Աստված, ես հավատում եմ Աստծուն, ես մկրտված եմ, քրիստոնյա եմ եւ գիտակցում եմ, որքան էլ որ անարժան եմ, Աստված ինձ սիրում է։ Բայց սա նաեւ ինձ պիտի տա այն գիտակցումը, որ այդ դիմացինս, որը գուցե մկրտված չէ, գուցե այդքան էլ իր հավատքի մեջ ամուր չէ, բայց նույնքան Աստված սիրում է նաև իրեն։ Այս է ամենակարևոր հանգրվանը։ Երբ որ մենք այս բանը ի վերջո գիտակցենք, թե չէ մենք շատ հաճախ վերցնում ենք ու Աստծուն սեփականաշնորհում ենք։ Մերն է, իմն է, ինձ համար է, ես ավելի լավն եմ։ Այստեղ է, որ նաև իրական է եւ կարևոր է աստվածային այն պատգամը, որ մի դատիր։ Այսօր մենք շատ հաճախ աստվածային պատգամները վերցնում ենք որպես ընդհանուր լոզունգներ, քարացած լոզունգներ, սկսում ենք իրար հրամցնել։ Ասենք, գիտեք, կարող է լինել իրավիճակ, երբ որ իմ դատելը արդարացված է, բայց մի պայմանով, եթե ես գիտակցում եմ, որ Աստված ինձ սիրում է դիմացինին, այդ ում որ ես դատում եմ, դիմացինին սիրում է այնքան, ինչքան ինձ, եւ հակառակը, եւ ոչ միայն դա, այլ նաեւ ես եմ սիրում դիմացինին, եւ այստեղ ոչ թե դատել է, այլ ես փորձում եմ այդ մարդուն օգնել, որպեսզի շտկվի։ Այս դեպքում այդ դատել ասվածը իմաստավորվում է կամ
ինքը ձևափոխվում է քրիստոնեական այդ արժեհամակարգի մեջ, այստեղ արդեն քո նպատակը ոչ թե դիմացինի թերությունները մատնացույց անելով քո լավ լինելը ցույց տալն է, այլ դիմացինին օգնել, որ շտկվի։ Որտեւ եթե ես ինչ-որ մեկին սիրում եմ եւ քննադատում եմ, ես չեմ դուրս գալիս փողոց ու հրապարակ, բղավում, թե այս մարդը այսպեսին է, ես գնում եմ այդ մարդուն եմ ասում, չէ՞, որ այս իրավիճակում դու սխալվեցիր։ Այսինքն Քրիստոսի պատգամները այդքան քարացած ու կարծրացած չեն, ոնց որ մենք ենք շատ հաճախ պատկերացնում։ Ուստի այո, Աստված բոլորի համար է, բայց ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է այն, որ Աստված ինչքան իր կյանքը կտա ինձ համար եւ տվեց իմ փրկության համար, նույն կերպ Աստված իր կյանքը կտա այն մարդու փրկության համար, որին նույնիսկ ես չեմ սիրում։ Եվ թվում է իմ կարծիքով այս մարդը ամենավերջին կործանված մարդն է։ Այդ մարդուն էլ Աստված սիրում է, այնքան ինչքան ինձ է սիրում։ Երբ որ մենք սա հասկանանք, այդ ժամանակ արդեն իմաստավորված կլինի այդ գիտակցումը, որ Աստված բոլորի համար է։ Մյուս կարևոր շեշտադրումը, որ իր քարոզում Պետրոս Առաքյալը անում է, այն է, որ Հիսուս ինչի եկավ աշխարհ։ Հիսուս եկավ աշխարհ, մարդացավ եւ եկավ աշխարհ ցավը վերացնելու համար։ Հիմա ուրիշ հարց է, թե ում համար ցավը ինչ նշանակություն ունի։ Իհարկե մենք այսօր էլ գիտակցում ենք եւ այսօր էլ մեր կյանքին, երբ որ մենք նայում ենք, հասկանալի է, որ ցավը վերացած չէ աշխարհից։ Մանավանդ այս օրերին մենք այդ ցավը շատ ավելի սուր զգում ենք, շատ այսպես խորը եւ շատ շոշափելի է այն ցավը, որ այսօր մենք ազգովի ապրում ենք։ Միամիտ կլինենք, եթե կարծենք, որ Քրիստոսի հարությունից հետո աշխարհում էլ պետք է ցավ չլիներ կամ տառապանք պիտի չլիներ։ Պարզապես Քրիստոս եկավ մեզ ցույց տվեց այդ ցավը հաղթահարելու ճանապարհը։ Որքանով մենք կգիտակցենք, որ այդ ցավը, այդ տառապանքը մեր սխալների, մեր մեղքերի արդյունքներն են, որ դրսևորվում են յուրաքանչյուրիս կյանքում։ Որովհետև մեղքը մենակ ինձ չի վերաբերվում։ Երբ որ ես մեղք եմ գործում, այդ մեղքը արձագանքվում է եւ այդ մեղքը նաեւ իր ազդեցությունն է ունենում իմ կողքինի վրա։ Այո, կողքինս մեղավոր չի կամ կողքինս իմ գործած մեղքի համար պատասխանատու չի, բայց ամեն դեպքում մեղքը ունի այդ մեկը մյուսին փոխանցվելու հատկություն։ Մեղքի հետևանքը կարող է անդրադառնալ յուրաքանչյուրիս կողքին գտնվող մարդկանց նաեւ։ Մենք սա պիտի հասկանանք, թե ոչ։ Այդ ցավը վերացնելու ամենաուղիղ ճանապարհը սա էր, ինչը եւ Քրիստոս մեզ սովորեցրեց։ Մյուս կարևոր հանգամանքը, ինչի վրա Պետրոս Առաքյալը հատուկ շեշտադրում արեց։ Խոսելով Քրիստոսի խաչելության մասին, ինչ էր Պետրոս Առաքյալը սովորեցնում Կորնելիոսին եւ իր ընտանիքին, ցույց տալով մի կողմից խաչելության ամբողջ դաժանությունը։ Մարդը ինչքան կարա մեղքի մեջ խորանա եւ ինչքան կարա թաթախվի մեղքի մեջ, որ Քրիստոսին խաչի։ Ուրեմն, այսինքն Պետրոս Առաքյալը հատուկ ուզում է ցույց տալ, որ մեղքը մեզանից խլում է մեր ամենալավը, ամենալուսավորը մեր կյանքի։ Մեղքի արդյունքով մենք կորցնում ենք այն ամենաարժեքավորը, ինչ որ մենք ունենք։ Այնքան որ մարդը կարող է հասնել այն աստիճանի, որ պատրաստ լինի Քրիստոսին խաչելու։ Ինչպես որ կուրորեն մարդիկ բղավում էին, թե խաչ անիր դրան, խաչ անիր դրան։ Առանց հասկանալու, թե ում են խաչ անում եւ ինչի համար էին Քրիստոսին խաչի վրա բարձրացնում։ Պարզապես ամբողջ էր եւ դա բղավում էր։ Այստեղ ասել, որ չէին հասկանում եւ ասել, որ հետեւաբար իրենք մեղք չունեին, դա նշանակում է ոչինչ չասել։ Իսկ ով էր խանգարում, որ հասկանային։ Ով էր խանգարում, որ այդ մարդիկ փորձեին իրենք ճանաչել այն ճշմարտությունները, որը որ Քրիստոս իրենց փոխանցեց։ Հետեւաբար այդ չգիտեմ, չեմ ուզում, չեմ տեսնում, չեմ կարող, այդ մեր չեմերը այսքան շատ որ կան,
ոչ թե մեզ արդարացնելու են, ընդհակառակը դա մեր դատապարտությունն է։ Հենց դա է, որ քանդեց մեր հասարակությունը, մեր կյանքը, դա որ այդքան չարությունը մեր աշխարհում ավելի ու ավելի սնում է, եւ մենք արդյունքում այդ չեմ կարողների, չեմ ուզումների արդյունքում ինչքան լավ բան կա, մեր կյանքից քիչ-քիչ պակասում է, արժեզրկվում է եւ վերանում է։ Եվ Պետրոս Արաքյալը խոսելով խաչելության մասին առաջին հերթին խաչը մեր փրկության գործիքն է ասում է, բայց մինչև դրան հասնելը ինչի դրան հասանք։ Նա դուք պատկերացրեք այդ ամբողջ ողբերգությունը, որ Քրիստոսին մարդիկ ուզեցին խաչել եւ պահանջեցին խաչել անմեղին։ Այստեղ կար ողբերգություն, չէ՞։ Այդ ողբերգությունը ո՞րն է, որ մեղքը մարդուց խլում է իր ամենալուսավոր, իր կյանքի ամենալուսավոր դրսևորումները, ամենակարևոր արժեքները, մարդուն մեղքը աղքատացնում է։ Որից հետո Պետրոս Արաքյալը նորից խոսելով խաչելության մասին մարդկանց միտքը ուղղում է դեպի հարություն, դեպի հարության լույսը, ասելով, որ խաչելությունից հետո Քրիստոս հարություն առավ։ Իսկ այդ հարության մասին խոսելիս Պետրոս Արաքյալը հատկապես ընդգծում է ու կարևորում է այն հանգամանք ասելով, որ Աստծո սերը ձեր մեղքից ու ձեր ատելությունից ավելի ուժեղ է։ Այդ դրա համար Քրիստոս հարություն առավ։ Եթե այդպես չլիներ, Քրիստոս հարություն չէր առնի։ Այդ հարությունը Քրիստոսի դա է վկայում, որ ամբողջ աշխարհի չարիքը, ամբողջ աշխարհի ատելությունը Աստծո սիրուց ուժեղ չէ։ Եվ եթե ուզում եք շատ հստակ ու շատ կոնկրետ բանաձև, այստեղ շատ կարևոր պատգամ կա մեզ նաև այսօր։ Շատ հաճախ մենք այսօր, ինձ էլ շատ հաճախ այսօր մարդիկ հարցնում են, ինչ է լինելու, ինչ ենք անելու։ Անկեղծորեն իմ առաջին արձագանքը ես չգիտեմ։ Շատ բան ես չգիտեմ։ Շատ բան ուզում ենք։ Իհարկե շատ այսպես լուսավոր բան ուզում ենք տեսնենք, ուզում ենք լավ լինի, ուզում ենք երկիր ունենանք, ուզում ենք երկիր կառուցենք, բայց ես չեմ ուզում մենակ խոսել նրանից, թե ինչ երազում ենք։ Ես ուզում եմ այդ ինչ մենք երազում ենք ռեալ տեսնենք, հնարավոր է թե ոչ։ Այսօր ցավոք սրտի ուրիշ տարբերակ կամ ուրիշ ճանապարհներ չկան, որ այն ինչ մենք երազում ենք մեր ազգային, հոգևոր եւ ազգային կյանքի համար, ուրիշ տարբերակներ չկան, այդ երազանքները իրացած կամ հնարավոր է, որ դրանք տեղի ունենան, հնարավոր է, որ դրանք իրականություն դառնան, այդ իրականություն դարձած տեսնելը, տեսլականը չկա։ Մի տեղ կա բռնվելու, մի տեղ կա եւ այդ Աստծո սերն է։ Երբ որ մենք այսօր գուցե շատ հաճախ այդքան էլ լավ չենք հասկանում, ինչի ես պետք է կողքինից սիրեմ, բայց մենք պիտի դա անենք։ Որտեւ եթե ես ինչ-որ մեկին ասեմ, այ այս բանի պատճառով դու քո կողքինին պիտի սիրես, այդ արդեն իմաստ չունի։ Դրանից հետո քո սիրելը իմաստ չունի, արժեք չունի։ Հա լավ կլինի, կհաշտվեք, կժպտակ իրար, բայց մեծ հաշվով արժեք չունի։ Որտեւ այն սերը, ինչի մասին մենք խոսում ենք, բացատրություն չունի։ Քրիստոսի սերը բացատրություն չունի։ Որևէ մեկը տեսօր կարող է բացատրել, ինչի Քրիստոս ձեր համար խաչվեց, իր կյանքը տվեց։ Նույն ձևով ես միշտ այսօր ավելի այսպես որպես պրակտիկ կամ ավելի գործնական առաջարկ շատ հաճախ ասում եմ, եկեք փորձենք իրար ուրիշ աչքով նայենք, ուրիշ կերպ վերաբերվենք։ Անկախ նրանից կողքինը տով է, անկախ նրանից ինչ-ինչ պատճառներով այս մարդը քո դուրը գալիս թե ոչ, ընդունեք, որ այս մարդը այն մեկն է, ում համար Քրիստոս իր կյանքը տվեց, որ այս մարդուն էլ Քրիստոս սիրում է այնպես, ինչպես քեզ է սիրում։ Այդ ժամանակ, երբ որ մենք սկսենք իրապես մեկս մյուսի նկատմամբ սիրով վերաբերվել, աշխարհի այս չարությունը մեր առջև կդառնա ավելի անզոր։ Իհարկե միանգամից աշխարհը դրախտի չի վերածվի, դա էլ է հասկանալի։ Պետք չի մտածել, որ ահա սիրեցի ու բան չփոխվեց միանգամից։ Իհարկե միանգամից ոչինչ չի փոխվում, որովհետև այդ չարությունը, այդ ատելությունը մի ամսվա կամ չգիտեմ տարիների կուտակում չի, այլ շատ ավելի մեծ կուտակում է։ Եվ մենք այսօր նաև Պետրոս Արաքյալը իր քարոզի մեջ հատուկ ընդգծում է հետևյալը, որ
քրիստոնյան իր կյանքը պիտի ապրի այնպես, որ կենթանի վկայություն լինի Քրիստոսի խաչելության եւ հարության։ Բայց սրա համար մեկ ուրիշ կարևոր պայման կա։ Քրիստոս մեր կյանքի հերոսը չէ։ Քրիստոս պատմական հերոս չէ կամ առասպելական հերոս չէ։ Քրիստոս կենթանի ներկայություն է յուրաքանչյուրիս կյանքում։ Ռեալ եւ իրական ներկայություն է յուրաքանչյուրիս կյանքում։ Միայն այս ձևով հնարավոր կլինի լինել կենթանի վկան Քրիստոսի։ Արդյունքում Պետրոսի քարոզից հետո Կորնելիոսը իր ամբողջ ընտանիքով մկրտվեց։ Սուրբ Հոգու շնորհները ստացան եւ ընտանիքով մկրտվեցին, դարձան քրիստոնյա։ Այս պատմությունը, այսպես ընդհանուր մեր աչքի առաջ ունենալով Պետրոս Սարաքյալի, Կորնելիոսի դարձը կարևոր է ընդգծել հետևյալ հանգամանքը, որ առաքելական շրջանում կար այսպիսի մոտեցում, որ եթե հեթանոսը ուզում էր դառնալ քրիստոնյա, նախ պիտի թլպատվեր, ընդուներ հրեական օրենքը եւ կրոնը, նոր մկրտվեր դառնալ քրիստոնյա։ Առաքյալների մեջ եղավ այդպիսի քննարկում։ Եվ առաքյալներից ոմանք ասում էին, որ այո, դա պարտադիր պայման է, պետք է նախ մովսիսական օրենքը ընդունի հեթանոսը, նոր մկրտվի։ Եվ կար երկրորդ կարծիքը, որ ոչ, որտեվ հեթանոսները այնքան չէին սիրում հրեաներին, որ եթե դու հեթանոսին ասես արի դարձի մովսիսական, ընդունի մովսիսական օրենքը, հետո նոր մկրտվի, այդ հեթանոսը գուցե եւ քրիստոնյա չդառնար, չուզենար քրիստոնյա դառնալ, չուզենար մկրտվել։ Եվ դրա համար արագ երկրորդ կարծիքը այն էր, որ ոչ, եկեք մարդկանց հեթանոսներին չպարտադրենք, որ թլպատվի, հետո նոր մկրտվի։ Եվ բնականաբար այս տեսակետը, այս կարծիքը հաղթեց առաքյալների մեջ եւ առաքյալները որոշեցին, որ հեթանոսներին չպիտի պարտադրվի թլպատություն, հետո նոր մկրտություն։ Եվ իրավացիորեն, որտեւ ի վերջո առաքյալներն էլ հասկացան եւ այս պատգամը կամ այդ օրինակը մեզ յուրաքանչյուրից տվեցին, որ մարդու եւ Աստծո հարաբերությունը օրենք չէ եւ օրենքով չէ, որ առաջնորդվում է, այլ կենթանի կապ է, կենթանի իրողություն է, որովհետեւ օրենքը երբ որ տառակերությամբ է իրականացվում, երբ որ մարդիկ պարզապես օրենքը այսպես տառին կարճած օրենք են պահում առանց այդ օրենքի ոգին հասկանալու։ Այս դեպքում օրենքը մարդկանց բոլորին միանման դժբախտ է սարքում։ Այսինքն մարդը դրանից ոչ մի օգուտ չի ստանում, այդ օրինապահությունից ոչ մի օգուտ չկա եւ անհատապես այդ մարդու համար եւ նաեւ հասարակական կյանքում։ Եվ մարդը դրանից չի էլ փոխվում, մարդու վարքագիծը, մարդու ներքին հոգեվոր կյանքը դրանից չի առողջանում։ Ձևականորեն եւ այսպես կարծրատիպերով առաջնորդվելիս եւ այդ օրենքները օրենքի տառին կարճած ապրելիս։ Ինչի համար եւ Քրիստոս փարիսեցիներին բազմաթիվ այսպես անգամներ քննադատում էր։ Եվ մյուս կարևոր բանը, ինչը Պետրոս Սարաքյալը հատուկ ընդգծում է եւ կարևորում է, որ Աստված նայում է մարդուն, ոչ թե նրա մաշկի գույնին, նրա ազգային պատկանելությանը, նրա բոյին, բուսաթին, Աստված նայում է մարդու հոգուն։ Աստված դիմում է մեր մեջ իր իսկ շնչով հաստատված Աստծո պատկերին։ Աստված մեր մեջ խոսում է մեր այդ տեսակի հետ։ Այն ներքին հնարավորությունը, որ ունենք յուրաքանչյուրս, լինելու ավելի լավը։ Որովհետև հոգևոր մեր կյանքի ամենակարևոր պայմանը այն է, որ մարդ եւ Աստված միացան։ Եվ քրիստոնեությունը միայն Աստված չէ, քրիստոնեությունը ենթադրում է մարդ եւ Աստված միությունը, իսկ այս միության մեջ դրսևորվող ամեն մի հանգրվան, այս միության մեջ դրսևորվող ամեն մի արժեք կարևոր է մեր փրկության համար։ Քրիստոնեության մեջ
հավասարապես կարևոր է մարդ եւ կարևոր է Աստված եւ մարդու ու Աստծո հարաբերությունները։ Ահա այս էր որ Պետրոս Սարաքյալը հատկապես իր քարոզի մեջ շեշտադրում է ու կարևորում է։ Իսկ մենք շատ հաճախ ինչ ենք անում։ Մենք շատ հաճախ հետ ենք նահանջում, ասում ենք դե կարևոր Աստված է։ Այո, Աստված միշտ կարևոր է, Աստված մեր կյանքի ամենակարևոր արժեքն է, ամենաբարձր արժեքն է։ Բայց մենք սովորաբար մեր բոլոր խնդիրները, մեր բոլոր անելիքները գցում ենք Աստծո վրա, ասում ենք դե որ Աստված է կարևոր, թող Աստված էլ հարցերը լուծի, մենք էլ ձեռի հետ յոլա կգնանք, ինչ կլինի, կլինի։ Այսպիսի քրիստոնեություն աշխարհում գոյություն չունի։ Մենք նույնքան համարձակ, նույնքան նախանձախնդիր պիտի լինենք, նույնքան պատասխանատու պիտի լինենք, ինչքան ակնկալում ենք, որ Աստված է այդպիսին մեր կյանքի համար։ Այդ ժամանակ մենք կարող ենք խոսել քրիստոնեության մասին։ Հիմա մեր մոտ ինչքան կստացվի, կարևոր չի, բայց մենք պիտի հասկանանք ու գիտակցենք ու ոչ միայն գիտակցենք ու հասկանանք, այլ նաև փորձենք անել հնարավորինը, որ մեր կյանքում պատասխանատվությունը, սերը, նվիրումը դրսևորվի այնպես, ինչպես որ մենք ակնկալում ենք, որ Աստված իր սերը, իր հավատարմությունը, իր պատասխանատվությունը կդրսևորի մեր հանդեպ։ Իսկ Աստծո պարագային կարծում եմ չենք կասկածում, որ Աստված չի թերանում, իր խոստումը միշտ կատարում է եւ ամեն ինչի մեջ Աստված կատարյալ է։ Այստեղ մենք երբեք չենք կասկածում։ Ուրեմն եկեք նաեւ չկասկածենք մեր պատասխանատվության, մեր սիրո, մեր նվիրումի, մեր նախանձախնդրության կարեւորության հարցում։ Այդ ժամանակ արդեն Սուրբ Հոգու շնորհները իրականում կգործեն յուրաքանչյուրիս կյանքում։ Երևի թե այսքանը այսօրվա հատվածի հետ կապված։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Դե դրանք սրբերն են։ Սրբերն են, որոնք որ ապրեցին հանուն Քրիստոսի եւ իրենց կյանքն էլ տվեցին հանուն հավատքի եւ հանուն Քրիստոսի։ Այսինքն իրանք նույնն են որպես Քրիստոս, թե Ինչ։ Իրանք նույնն անում են որպես Քրիստոս։ Ոչ, իրենք Քրիստոս չեն դառնում, բայց իրենք նույնն անում են։ բայց իրենք ձգտում են դեպի Քրիստոս, դեպի Աստված, բայց իրենք Քրիստոս չեն դառնում։ Այսինքն իրանք գիտակցելով մահը, ոնց որ Քրիստոս գիտակցեց, ինչով է նույնություն կա, բայց տարբերությունը ես չեմ հասկանում։ Տարբերությունը նա, որ նրանք մեղանչական մարդ են։ Ու սրբատ ասում են։ Այո։ Մենք կարող ենք իրանք որպես կոչել։ Ինչ կոչել։ Որպես Բա կոչում ենք որպես սուրբ, բա ինչ ենք անում։ Բայց իրանք էլ մարդ էին, մեղանչական։ Էհա, մեղանչական մարդ էին, բայց իրանք սրբացվել են, ապրել են սրբությամբ իրենց կյանքը։ Կարող է եւ մինչեւ սուրբ դառնալը կամ մինչեւ քրիստոնյա դառնալը մեղքեր գործել են, սխալներ արել են, բայց հետո գիտակցել են, թողել են այդ ճանապարհը, հաղթահարել են մեղքը եւ չարիքը եւ մարդիկ ապրել են սրբության ճանապարհին համուր մնալով։ Իսկ տարբերությունը ո՞րն է, որ Քրիստոս մահացավ մեր բոլորիս համար, իսկ այդ ոմանք մահացան հանուն Քրիստոսի։ Արդեն ասացիր տարբերությունը։ Տարբերությունը նա է, որ իրանք հանուն Քրիստոսի մահացան։ Էհա, բա Իրանք Քրիստոս կամ ոչ։ իրանք Քրիստոս չեն։ Գաղափարախոսությունն է այստեղ կարևոր։ Ինչ գաղափարախոսություն։ Որ իրանք հանուն Քրիստոսի մահացան, հավատքի։ Ահայո։ Այսինքն տարբերությունը պարզ չի, դու ինքդ ես տարբերությունը ընդգծում։ Քրիստոս իր կյանքը տվեց մեր փրկության համար, այդ մարդիկ, սրբերը, իրենց կյանքը տվեցին հանուն Քրիստոսի եւ իրենց փրկության։ Հանուն իրենց փրկության։ Բա ում։ Հաստատ ոչ իմ փրկության համար ես պետք է մտածեմ։ Երկրորդ օրինաց գրքում հատուկ այդպես զատում կա բիղծ կենդանիների եւ ուտելի կենդանիներ, այսինքն որ կենդանները կարելի էր որ ուտեին, որ կենդանները որ չպիտի ուտեին, եթե այսպես պարզ ու հստակ ավելի կարճ ձևակերպեմ, երկու կճղակավոր կենդանիները, որոնք արածում են, համարվում էին ուտելիք են, ինչպես ասենք կովը, գառը, ասենք խոզը չէ մի կճղականի է եւ նա չի արածում։
Խոզը դրա համար համարում էր պիղծ կենդանի։ Կան ուրիշ հարցեր։ Աստված օրհնի։ Օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Մեր սուրբ պատարագներում այս հատվածը գողություն մաղթանեն քեզ Տեր Աստված մեր, այդ կտորը, որ սարկավաղները երգում են, սովորաբար սա, գիտեմ, կոմիտասիա պատարագին նաթեում են, ինչ-որ երաշտություն է, ժարական է, բայց բանը սուրբ ծննդյան տոմի, օրինակ Գրիգոր Սավորություն, իսկ գրախանյութին մեր սուրբ երաշտությունը, այդ հատվածը երկրելուց ավելի լիրիկական և ավելի ուրիշ է։ Ծանր տարբերակը երկեցին։ Նախ այդ ում տարբերակն է, եթե… Անկեղծ ես չգիտեմ այդ տարբերակի մշակման հեղինակը ով է, բայց կա, ասենք… Ոնց է որոշվում է, օրինակ մեր մոտ ջրաքանույթին սուրբ երաշտությունում դա է… Հատուկ կանոն չկա, հոգևոր հովիվն է որոշում այդ պահին, քահանան է որոշում, ինչպես որ այդ պահին հարմար է, որ տարբերակը երգել։ Հատուկ որևէ օրենք չկա, պարզապես ծանր տարբերակը սովորաբար երգում ենք տաղավար տոներին, որ ավելի այսպես հանդիսավոր է, ընդամենը։ Կապ չունի, կարող է պատարագիչը քահանա լինի, դա էական չի, պատարագիչը վարդապետ է, քահանա է, թե եպիսկոպոս է, պարզապես ավելի հանդիսավորության համար է ծանր տարբերակը երգվում։ Իսկապես տեսեք նշեցիք ծանր, ավելի դանդաղ, լիրիկական տարբերակ է։ Վերջ։ Այսինքն հրեաները հիմա են Ոչ, չեն ուտում։ ուտում։ Մահմեդականներն էլ չեն ուտում։ Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ, սուրբ և պատվական խաչիքո, փրկյա, ազատյա հերևելի և հաներևույթ թշնամվույն, արժանավորյա, գոհության փառավորել, սայր և զորդի և սուրբ հոգիտ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված ես հետ։